Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, ես ստիպված եմ անդրադառնալ իմ նախկին տեղակալ Հայկ Մամիջանյանի հնչեցրած մտքերին, որովհետև այս ամբիոնի մոտ սուտ խոսել չի կարելի, ես կարծում եմ։ Պարոն Մամիջանյանն ասում է, ես ինքն անձնապես ոչ մեկին չի մոտեցել եւ չի ասել, որ չընդունեն, հանեն բանաձևը։ Ես եւ տիկին Կարապետյանը մեր աչքերով եւ ականջներով տեսել ենք, թե ինչպես է պարոն Մամիջանյանը Ռաֆի Հովհաննիսյանի հետ մեկտեղ միկրոֆոնը ձեռը ասում՝ հանեք այս բանաձևը օրակարգից, այսինքն այդտեղ մեր տեսածը եւ լսածը կասկածի տակ դնել պետք չէ։ Ի դեպ, սա ինձ համար նոր զգաց բան չի, հա, իրադրություն չէ, այսպիսի իրավիճակների ես շատ բազմիցս հանդիպել եմ, բայց օրինակ ադրբեջանցի պատգամավորների կողմից տարբեր խորհրդարանական հարթակներում այդ նույն գործելակերպով։ Պարոն Մամիջանյանը գլուխ է գովում, թե մի տեղից չէ, մի երկու երեք տեղից են Նիկոլ Փաշինյանի անունը հանել այդ բանաձևից։ Ի տարբերություն իրենց եւ իրենց պատահած եվրոպացի գործընկերները պարկեշտ մարդիկ են, հա, իրենք մտածում են, որ եթե որոշ առաջարկներ ընդունեն, տեքստը ընդունելի կլինի եւ պաշտպանություն կգտնի, բայց այնինչ պարզվեց, որ հաջորդ օրը եւս միջանցքներում սաբոտաժի են ենթարկում արդեն ընդունված եւ ըստ էության կոնսենսուս ձևավորած տեքստը։ Պարոն Մամեջանյանը կրկին ապացուցեց, որ ՔՊ-ն ամենաուժեղ կուսակցությունն է, որովհետև ասում է, մենք խաբեությամբ ենք այնտեղ հայտնվել, օրինակ ոնց է պատկերացնում, ես ոնց եմ ԵЖԿ նախագահ Մանֆրեդ Վեբերին խաբել, որ ինձ անձնապես հրավեր ուղարկի մասնակցելու ԵЖԿ կոնֆերանսին, դա ոնց է հնարավոր։ Հետո ասում է, որ բանը Շարմազանովը Եդինայա Ռոսիա էր գնացել ֆաշիզմի դեմ պայքարելու համար, ֆաշիզմի դեմ ելույթ ունենալու համար։ Ես չեմ ցանկանա գնահատական տալ պարոն Մամիջանյանի պատմության վերաբերյալ գիտելիքներին, բայց օրինակ ֆաշիզմի դեմ ելույթներ կարելի ունենալ նաև Փարիզում, Բրյուսելում, Բեռլինում, Վալենսիայում նույն, որը շատ ռելևանտ է ի դեպ։ Բայց իրականում Հանրապետականը գնացել է Եդինայա Ռոսիայի կոնֆերանսին երդում տալու համար 2026 թվականի ընտրություններից առաջ։ Եվ ճիշտ ասած, ես հասկանում եմ, որ երբ որ փաստեր եւ փաստարկներ չեն լինում, անցնում են այդ անձնական պիտակավորումների դաշտը, ինչը շատ անհամ եւ անտակտ բան է, ես կարծում եմ, քաղաքական գործչի համար։ Ես բնավ չեմ փորձի պարոն Մամիջանյանի հետ ճանաչելիության հարցում մրցել։ Ես վստահ եմ, որ պարոն Մամիջանյանին ինձնից շատ են ճանաչում, բայց անկեղծ ասած եւ մեղմ ասած հարամ լինի տենց ճանաչելը։ Շնորհակալություն։